Իրանի արտգործնախարարը նախագահի հետ հանդիպմանը հատկապես կարևորել է հայ-իրանական տնտեսական կապերի ամրապնդումը։ Մոհամմադ Ջավադ Զարիֆը նշել է, որ Իրանում հատուկ հարգանք ունեն հայերի նկատմամբ և փոխանցել է Իրանի նախագահի շնորհակալությունը վերջերս տեղի ունեցած ավերիչ երկրաշարժի կապակցությամբ ցավակցական հեռագրի համար։ Նախագահն էլ ընդգծել է, որ Հայաստանն իրանցի գործընկերների հետ մշտապես վարում է անկեղծ ու բաց երկխոսություն և շահագրգռված է բարեկամ Իրանի զարգացմամբ ու տարածաշրջանի կայունությամբ։ Հայաստանի ու Իրանի արտգործնախարարները խոսել են Իրանի միջուկային ծրագրի մասին։ Հայաստանը սատարում է ձեռք բերված միջազգային համաձայնությունների իրագործմանը։ Երևանը նաև բարձր է գնահատում Ղարաբաղյան հարցում Իրանի հավասարակշռված սկզբունքային դիրքորոշումը։ Մենք էլ շնորհակալ ենք Հայաստանին միջազգային հարթակներում Իրանի սատարելու համար։ Հայաստանն աշխատում է, որպեսզի այս տարածաշրջանում պահպանվի խաղաղությունն ու կայունությունը։ Իրանի արտգործնախարարի օրակարգում հիմնականում տնտեսական հարցեր են։ Նալբանդյանի խոսքով ԵԱՏՄ Իրան գործակցության խորացումը կնպաստի հայ-իրանական տնտեսական կապերի ամրապնդմանը։ Այս հարցում շատ կարևոր էր Իրանի հետ վիզաների չեղարկումը։ Ողնակությամբ կարելի արձանագրել, որ անցյալ տարի մուտքի արտոնագրային ռեժիմի ազատականացումից ի վեր շեշտակիորեն ավելացել են զբոսաշրջության ծավալները։ Մեր միջև տնտեսական հարաբերությունները զարգացնելու լավ հնարավորություններ կան։ Ինձ հետ Հայաստան են ժամանել, իրանցի գործարարներ, էներգետիկ և տարածման հարցերը մեր գործակցության կարևորագույն ոլորտներն են։ Իրանի արտգործնախարարի հետ Հայաստանը ժամանել մոտ 50 գործարար, Երևանում նրանց միացել են Հայաստանում բիզնես ծավալող եւս 20-ը, ու իրենց հայ գործընկերների հետ քննարկել նոր ծրագրերի հնարավորությունը։ Հայ-իրանական բիզնես համաժողովին Իրանի արտգործնախարարը հայտարարել է, որ պատրաստ է կարգավորել առևտրային ու ներդրումային ոլորտներում առաջացող բոլոր խնդիրները։ Իրանը ԵԱՏՄ-ի հետ բանակցում է մեր գործարարների համար ավելի լավ հնարավորություններ ստեղծելու ուղղությամբ։ Այստեղ Իրանն ու Հայաստանը լավ գործակցում են։ Մենք պետք է այնպես անենք, որ մեր գործարարները օգտվեն այդ հնարավորություններից։ Հայաստանի հետ ու միջոցով բիզնես ծավալելու հնարավորություններն ավելի մանրամասն ներկայացրել է Իրանի առևտրատնտեսական պալատի փոխնախագահը։ Կան լավ պայմաններ, Հայաստանն աշխարհագրական լավ դիրք ունի, այն տարածիկ ճանապարհ է դեպի Վրաստան, այստեղ երկկողմ աշխատանքի հնարավորություններ կան։ Բացի այդ, ԵԱՏՄ ուղղությամբ կարելի է աշխատանք տանել արդյունաբերական ոլորտում։ Տարբեր բնագավառներում աշխատող իրանցի գործարարները հայ գործընկերներին են ներկայացրել իրենց ծրագրերը, փորձելով ստեղծել համատեղ գործունեության նոր հարթակներ։ Դավիթ Սարգսյան, Խաչատուր Եսայան, Ժամը Վերջապատում։